Այս աշխարհը կազմված է բազում պետություններից, թագավորություններից եւ աշխարհում ապրող ամբողջ ժողովուրդը, բոլոր մարդիկ, բացի միգուցե որոշ քոչվոր ցեղերից, հանդիսանում են ինչ-որ մի երկրի քաղաքացի։ Սիրելի բարեկամներ, այսօր մեր հաղորդման ընթացքում մենք խոսենք հայրենասիրության, քաղաքացիության կամ քաղաքականության մասին։ Ով Արտուր, ես կուզենայի մի այսպիսի հարցով սկսենք մեր հաղորդումը։ Քրիստոնյայի կյանքում ո՞ր սահմաններով է ընդգծվում հայրենասիրությունը կամ ազգասիրությունը, կամ ընդհանրապես դա տեղ ունի քրիստոնյայի կյանքում։ Այո, դա ունի քրիստոնյայի կյանքում տեղ, բայց որ տեղը, բայց ինչքան է դրա չափը, այսի մի քիչ ուրիշ բան է։ Հաստատ ստեղ սենց հարցերում պետքա ճիշտ համաչափություն, ճիշտ հասկանանք մենք ով ենք, ինչի ենք կանչված ու ինչ պետք է անենք այդ բնագավառում, ասենք որպես քաղաքացի, մի հատ ինչ-որ պետության կամ թագավորության քաղաքացի, ինչ պարտավորություն ունենք կամ պարտականություն ունենք ու ինչ իրավունքներ ունենք։ Այսքանը, ասենք պետք է տեղել հավասարակշռվի, էլի։ Ինչպես պետք է քրիստոնյան հասկանա հայրենասիրություն ասված երևույթը, եթե Սուրբ Գիրքը ասում է, որ մեր եղած քաղաքացիությունը երկնքում է, Եփեսացիս թղթի մեջ։ Ինձ թվում է, սենց թեմաներ մենք ժամանակ առ ժամանակ քննարկում ենք, խոսում ենք սենց թեմաների մասին, դրա կարիքը կա, չենք կարա մենք մեր աչքերը փակենք, ասենք չէ, տենց թեմա չկա։ Ինձ թվում է կարևոր է մենք որ տեսանկյունից ենք նայում։ Եթե մենք տենում ենք պետության տեսանկյունից ու փորձում ենք պատասխանել այդ հարցին, սա մի ուրիշ պատասխանի ենք գալու։ Եթե մենք տենում ենք Աստծո տեսանկյունը, նայած սա ուրիշ տեղ է տանելու մեզ։ Համենայն դեպս ես կարծում եմ, որ մենք պետք է մի հատ հասկանանք, մենք ինչի ենք կանչված Աստծո կողմից։ Ու եթե այդ տեսանկյունից նայենք, արդեն մի ուրիշ ձևի պատասխան ալինելու։ Համենայն դեպս հայրենասիրությունը այն թեմաներից է, որ պետքա ճիշտ բաժին ունենա դա։ Համաչափություն պետքա ճիշտ լինի։ Ստեղ այնպես չի, որ սա իմ կարծիքն է, ուրիշ ունի ուրիշ կարծիք, այն եկեղեցին ունի իր կարծիք, երբ որ գալիս է իրավիճակ, ու տենց իրավիճակներ եկան ու գալիս են ժամանակ առ ժամանակ։ Մենք հասկանում ենք, այն պարզ ցույց է տալ այդ իրավիճակը, ամեն ինչ դնում է իր տեղը։ Այն մարդիկ, որ հնչեղ ձևով ասում էին, մենք հայրենասեր ենք, հայրենասիրությունը կարևոր է, եթե գալիս է պատերազմական իրավիճակ, որ ամեն ինչ մաղում է այդի։ Դրա համար պետքա ճիշտ համաչափություն ունենա դա։ Ճիշտ դիրքորոշում մենք պետք է ունենանք դրան։ Եթե չափից ավելի դրան տեղ տվեցիր, դիսբալանս ալնում։ Էլ եմ ասում, եթե աշխարհիկ մարդկանց մոտ մենք պատասխանում ենք ու ուզում ենք գոհացնենք իրանց, մենք այդ համաչափությունից դուրս ենք գալու։ Բայց եթե Աստծո տեսանկյունից ենք մենք նայում, ամեն դեպքում մենք կանչվածություն ունենք։ Աստված մի ինչ-որ կյանքի է կանչել, մենք անելիք ունենք, մենք գրածա շնորհով փրկվեցինք, Եփեսացիս 2:8-ից 10, բայց 10-րդ դա գործերից չի, բայց 10-րդ խոսքում ասում է, որ բարի գործերը Աստված մեր համար պատրաստել։ Այո։ Մենք անելիք ունենք, եթե այդ տեսանկյունից նայենք, ինձ թվում է ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Ինձ է տենց թվում։ Միգուցե ստեղ տեղին է նաև նշել, որ հավասարակշռությունը, որը որ մարդ պետք է ունենա իր քրիստոնեական կյանքում ու հայրենիքի կամ հայրենասիրության հետ կապված, երևակայ Աստվածաշնչի վրա հիմնվելով շատ ավելի պարզ կհասկանա իր անելիքը այդ գործում։
Դե հա, Աստվածաշունչն էլ եմ ասում, ինչ տեսանկյունից ես նայում։ Մարդը կարա, որովհետև ուզում է մի հատ ինչ-որ եզրահանգման գա, նա կարա Աստվածաշնչի տեղեր օգտագործի, որովհետև եզրահանգման գա։ Այսինքն Աստվածաշնչում մենք կարանք համարյա ամեն ինչ գտնենք, որպեսզի այսի մի մոտեցումը, երկրորդ մոտեցումը դու ուզում ես զուտ Աստծո տեսանկյունից գաս մի բանի։ Սա ուրիշ մոտեցում է։ Մարդիկ օգտագործում են 5 տականում, որ եվրեները ոնց էին, Իսրայել ժողովուրդը ոնց է իր հայրենիքը պաշտպանել, կռվել, պայքարել։ Ու եթե դա ուզում ենք մենք այսօր մի որևէ պետության մեջ դա դնենք, մենք լրիվ սխալ տեղ կգտնենք։ Այո։ Հայրենասիրություն ունի չափ ու սահման, պետք է ունենա համենայն դեպս։ Մարդը կարող ասի ոչ իմ համար սա է, տենց ես իմ ինչ ազգային արժեքներ դնի, բայց կյանքը իր տեղն է դնելու էլի։ Վաղ թե ուշ։ Կարանք ասենք, որ տեսեք, երբ որ Հիսուս եկավ, այդ հայրենասիրությունը պատճառ եղավ, որ հրեաները չհասկացան ով էր Հիսուսը։ Մեծ մասը այո։ Նա գրվածքը ընդունում են ըստ իրենց հասկացածի, մեկնաբանում են ըստ իրենց հասկացածի ու Հիսուսը Տերը որ եկել էր փրկելու նրանք ուղակի չտեսան, այսինքն իրանց հայրենասիրությունը խեղդեց իրանց մեջ ճշմարտությունը։ Դե իրանք մտածում էին Հիսուս Քրիստոսը եկել է, որ իրանց ազատի հռոմեական կայսրությունից, բայց Հիսուսը եկել էր իրանց ազատի մեղքի կայսրությունից, այո, տիրապետությունից, ասենք տարբեր բաներ են, որտեվ դու կարաս ազատ անկախ երկրում ապրես, բայց բռնված ապրես, դու կարաս օկուպացիայի տակ ապրես, բայց ազատ լինես մեղքից, ասենք տարբեր հասկացողություններ են, տարբեր գնահատական ու տարբեր արժեքներ ունեցող հասկացողություններ են, նայած ինչ նկատի ունենք մենք։ Ես չեմ պատկերացնում, որ քրիստոնյան Աստծո կողմից կանչված սուրբ կյանք վարելու կամ այդ բարի գործերի մեջ լինելու, նա պետքա լինի պատրիոտ կամ հայրենասեր իր ժողովրդին նվիրված, համատեղելը ես չեմ պատկերացնում։ Շատ դժվար համատեղելի բաներ են սրանք։ Ինչքան էլ ականջը ծակող արտահայտություն է դա, բայց դա տենց է, չես կարող։ Դե հայրենասիրություն հենց այդ պատրիոտ բառը ասենք, եթե ասում ենք, մի անգամ ինձ իմ առաջ գալիս այս պատկերը, սվիններով այդ հրացանները, ասենք զինվոր, որ գնում է պատերազմի կռվելու։ Ես հենց եմ պատմում, մի քիչ այդ ասոցիացիան է իմ մոտ գալի, բայց դա իր հետևանքը ունի մարդասպանությունը, որը որ Այստեղ ոչ միայն մարդասպանությունն է, ու դրա նման շատ էլի բաներ։ Այստեղ հարցը ով է, ուրիշ ձև ասեմ, որ պարզ լինի։ Մենք պետք է հասկանանք, օրինակ եթե ես աշխատանք ունեմ, ես կոնտրակտ ունեմ, ես պետք է հասկանամ, չէ, ով է իմ գործատուն։ Ես չեմ կարող ասենց աբստրակտ ասեմ, մենք ունենք ընդհանուր պետական գործատու։ Այսինքն ես պետք է հասկանամ ում պատվերն եմ ես կատարում։ Ես կատարածու եմ ում հանրարարությունը։ Ում պետք է ես լսեմ ավելի, քան։ Այո։ Ու սա բերում է ամեն ինչ իր տեղն է դնում։ Եթե ես Աստծո ծառան եմ, կատարածուն եմ, ես Աստծո գործերը պետք է անեմ։ Եթե ես պետության կատարածուն եմ, դեսպանն եմ, որտեվ ես կարող եմ լինեմ Աստծո դեսպան, ես կարող եմ պետական դեսպան։ Ես կարող եմ լինեմ Աստծո զինվոր, ես կարող եմ լինեմ պետության զինվոր։ Դրանք տարբեր գործառույթներ են։ Չես կարող ինչ որ մի կետի կարող է լինի, որ գա համապատասխանի, կարա լինի, բայց ոչ միշտ հաստատ չէ։ Տարբեր բաներ են։ Դա համար այս հարցին պատասխանելուց մենք հասկանանք, որ տեսանկյունից ենք պատասխանում։ Դե իհարկե քրիստոնյանի մի տեսանկյուն, որ Աստծո ծառան է ինքը, այդ տեսանկյունից պիտի պատասխանի այդ հարցին։ Ինչքան մեզանից հնարավոր է ու թույլ է տալի ծառայությունը, մենք պետք է հայրենասեր լինենք։
Բայց դա չի նշանակում մենք պետքա այդ ձև նվիրված հայրենասեր լինենք, ոնց որ մի մարդ, որը Աստծո կողմից որևէ կանչ չունի ու հայրենասեր է։ Դա տարբեր բաներ են։ Իսկ օրինակ ինչ եք կարծում, կա վտանգ, որ երկրային հայրենասիրությունը դառնա կուռք։ Հա։ Սեր բառը եթե կա մի ինչ-որ բառակապակցության մեջ, հայրենա սեր կամ ընտանիքի սիրող կամ բարեկամության սեր կամ կուլտուրային սիրել, ցանկացած սեր ծնողների սեր ընդեմ ոչ թե ընդեմ, այլ ծնողների սիրել հանդեպ սերը։ Ավետարանը որտեղ է բերում, ասում է եթե ինձ քիչ սիրեք կամ ծնողին շատ սիրեք քանստեին, դա կռապաշտություն է։ Դա արդեն բերում է միտեղ, որ դա կոպիտ է հնչում, բայց դա ավետարանի խոսք է, դրա համար եմ ասում, դա պոռնկություն է համարում։ Հոգևոր պոռնկություն կամ հոգևոր դավաճանություն։ Աստծոց ավելի սիրել։ Ահա։ Այսինքն կռապաշտությունն այն բոլոր բաները, որը որ Աստծոց ավելի է ստեղ տալի։ Դա կռապաշտություն է։ Սա դավաճանություն է Աստծո հանդեպ։ Դրա համար ցանկացած սեր հայրենիք կլինի, ծնող կլինի, չգիտեմ, այն բարձր բաներից ենք խոսում աշխարհի հետ վերա։ Դա կռապաշտություն է, եթե դա Աստծո սերից անցնում է կամ Աստծո պատվիրանից է անցնում։ Դա վտանգի տակ դնում է մարդու երկնային քաղաքացիությունը։ Իհարկե։ Ցանկացած կռապաշտություն պատիժ է Աստծոց լինելու։ Ցանկացած։ Այո։ Ոնց կարող է։ Հələ ես էլ չեմ, մենք կարանք շատ խորանանք այս հարցի մեջ։ Հələ չենք խորանում, որ Բաբելոնի պոռնիկ հասկացողություններ կա, ասենք հայտնության գրքում, մենք պետք է հասկանանք ինչի մասին է խոսքը։ Ասենք հետո ուրիշ բան ասեմ, ցանկացած հասկացողություններ ժամանակավոր են, բացի Աստծուց։ Աստծո թագավորությունն է, որ հավիտյան է։ Պետությունն էլ է ժամանակավոր, պետության սահմաններն էլ է ժամանակավոր, ծնողներն էլ են ժամանակավոր, ինչ ասեմ, ընտանիքն էլ է ժամանակավոր, շատ մեր կյանքում ինչ կա, ասացիք հենց Բաբելոն երկիրը, որ այսօր գոյություն չունի։ Հա։ Ну, ես հասկացողության ոտով հայտնության գրքում գրած է։ Դրա համար քրիստոնյայի տեսանկյունից են եթե նայում, միանշանակ ու միայն քրիստոնյայի ուշք ու միտքը պետք է լինի Աստծո կամքի կատարելու մեջ։ Ու այդտեղ ինչ դեր ունի հայրենասիրությունը, թող ամեն մեկը հետևություն անի։ Այո։ Այսինքն, որ ասենք ընդհանրապես չկա դա, ճիշտ չի լինի։ Այո, մենք որպես այս երկրում ապրող մարդիկ հարկեր պետքա տանք, այս անենք, այն անենք, վերջը։ Ինչ որ բաներ պարտավոր ենք անել։ Չեն կարող չանել։ Դա մեր Տեր Հիսուս Քրիստոսն էլ ասեց Պետրոսին. գնա ու կբռնես, վերջը պետքա տանք։ Մենք իհարկե, մենք թագավորի որդիներ ենք, բայց բաներ կա մենք հիմա այս մեր կարճ ժամանակը երկրի վրա պետքա որոշ բաներ անենք։ Բայց որ հայրենասիրությունը պետքա առաջնային տեղ լինի քրիստոնյայի կյանքում, դա կռապաշտություն է։ Չի կարա դες բան լինի։ Իսկ ինչպես խուսափել դրանից, որ մարդը դաստիարակվել է, ասենք, շատ հայրենասեր, ասենք, աթեիստական անհավատ ընտանիքում։ Մարդը ուղղակի փոքրուց ծնված օրվանից էտա լսել, էտա տեսել, հիմա դառել է քրիստոնյա, բայց էսի իր մեջ ոնց ասեմ, նստվածք կա ու այ ոնց խուսափի մարդը, որ հանկարծ այդ սահմանը չանցնի։ Ոնց Ավելին ասեմ, լինում է դեպքեր, երբ որ հավատացյալի ծնողը եղել է շատ նվիրված հայրենասեր, հայտնի հայրենասեր ու չլինել հայրենասեր իր համար ոչ միայն հայրենասեր չլինել է նշանակում, այլ նաև ծնողին դեմ դավաճանություն, այդ ձևա դաստիարակվել։ Սա ընտրություն է, սա նվիրվածություն է Աստծուն։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասեց, ես չեկա բերեմ խաղաղություն, ես սուր եմ բերելու, բաժանելու եմ։
Ինձ թվում է մեր Տեր Հիսուս Քրիստոսը շատ պարզ ասել ամեն ինչ։ Պարզ ու ճիշտ, ճշմարիտ։ Այսինքն որևէ podtekster չկա էլի, ասենց պետքա մենք պարզ, սա է։ Այսինքն քրիստոնյան պետք է հասկանա, եթե ինքը ուզում է Աստծո կամքի մեջ լինի, չի կարա համատեղի շատ բաներ։ Բայց ես չեմ բացառում, որ ճշմարիտ հավատացյալը կարա լինի նաև լավ հայրենասեր։ Նայած ինչ նկատի ունենք դա։ Եթե ես խոսում եմ հայերեն լեզվով, խոսում եմ, ասենք, մի քանի լեզվով եմ տիրապետում, լավ վերցնենք հայերենը։ Ինչ է նշանակում հայրենասեր կամ ազգասեր։ Ազգասեր շատ դեպքերում ինչ ենք մենք տեսնում։ Ճոխ բառեր, որոշակի գործողություններ, բայց դրա արդյունքում կոտորած։ Մարդիկ տուժում են։ Մարդիկ ոչ միայն տուժում են, տաներ են գործում, ես են գործում։ Հավատացյալը նվիրված Աստծուն ծառայող, բայց մարդուն բերում է դեպի փրկություն, հավիտենական փրկություն։ Այսինքն ինչ է նշանակում ազգասեր։ Որն է ավելի այդ սիրո արտահայտությունը։ Հա, այսինքն մարդը կարա մեկին սիրի, բայց միշտ պրոբլեմ բերի իր կյանքը։ Հա։ Այդ սերը պետքա մի որոշակի արդյունք ունենա, լավ, բարի պտուղներ ունենա։ Այո։ Այսինքն, եթե մենք այդ տեսանկյունից նայենք, այո, քրիստոնյան լավ հայրենասեր է։ Որտեվ իր հայրենակիցներին բերում է տալիս է մի բան, որ ավելի արժեքավոր է, քան թե մնացած լրիվ բաները։ Այո։ Այսինքն, նայած որ տեսանկյունից ենք մենք նայում։ Լավ, սա հայրենասիրության տեսանկյունը, բայց մարդը ապրում է երկրում, մի երկրում մանավանդ, ասենք, որ ավելի շատ բուռն քաղաքական այդ շարժեր կան, հա, այ մարդը ինչպես պիտի վերաբերվի այդ քաղաքական գործընթացներին, ընտրություններին, լինում են մինչև անգամ բողոքի ցույցեր կամ ինչ-որ մի խոսքով ժողովուրդը դուրս է եկել իր խոսքը ասելու եւ գիտենք այդ ամբողջ դեմոկրատական, հա, ձևերը, այ հավատացյալը քրիստոնյան ոնց պետք է վերաբերվի դրան։ Էլի նույն տեղն են գալիս։ Եթե ես գործ ունեմ անելու Աստծո համար, ամեն ինչը, ինչ process տեղի է ունենում, ես պետք է գործակից անեմ, բերեմ Աստծո կամքի մեջ։ Օրինակ ասում են, չգիտեմ ինչքան է դա ճշմարիտ, հավատում եմ, որ դա ճշմարիտ է։ Երբ որ Տիտանիկը հավաբեկության մեջ էր, սուզվում էր, հավատացյալները այդ նավի մեջ ինչով էին զբաղված։ Հա, գիտենք այդ պատմությունը, որ ասում են, հուսով եմ դա ճիշտ է։ Հավատացյալի միշտ գործառույթը գործը պետք է լինի մարդկանց ավետարանելը։ Այո։ Միշտ ցույց է այդում, կարելի է ցույցին մասնակցել։ Իհարկե լավ է մասնակցենք, բայց մեր գործը ի՞նչն է։ Մենակ այդ ցույցը չի։ Կարելի է ստեղ մասնակցել, այո, կարելի է մասնակցել, բայց մեր գործը ի՞նչն է։ Մենք ինչ մասնագետներ ենք։ Մենք պետք է միշտ, եթե ես հյուսն եմ, եթե ես, չգիտեմ, շինարար եմ, ես պետք է չդնեմ ինձ պրոֆեսորի տեղ։ Հա։ Հաճախ ես տենում եմ քրիստոնյաներ իրանց դնում են ես ինչի տեղ, ուրիշ բանի տեղ։ Մենք ոչ այդ կանչ ունենք, ոչ այդ նվերն ունենք, ոչ այդ ուրիշ բան է, թե նաև մարդը մասնագետ է դրա, մասնագիտական գնահատական տա։ Դա ուրիշ բան է։ Այո։ Մարդը մասնագիտությամբ քաղաքականագետ է։ Դա ուրիշ բան է։ Մարդը դեռ, օրինակ ես էկոնոմիստ եմ, ես ավարտել եմ ինստիտուտը, ես քիչ եմ աշխատել դրա մեջ։ Ես այսօր այդ մասնագետը չեմ, այդ պրակտիկան չունեմ ես։ Ասենք ես 23 տարի աշխատել եմ ատամնատեխնիկ։ Ես այդից ասելիք ունեմ։ Ես կարամ այդ բան ասեմ։ Հա։ Բայց երբ որ մարդը ոչ ասելիք ունի, ոչ մասնագետ է ու մտնում է այդպես բնագավառ, դա իր տեղը չի։ Քաղաքականության մեջ որ քո տեղը չի, դու ոչ այդտեղ մասնագետ ես, ոչ այդտեղ, ոչ այդ պրակտիկայի մեջ ես, ոչ դեպուտատ ես, ոչ մենք ինչ կանչ ունենք, ինչի մեջ պետք է մենք լինենք։ Մենք միշտ պիտի տրամեջ լինենք։ Իմ կարծիքով։ Ցույց են անում, եթե ես
պարտադիր պետք է այդ ցույցին մասնակցեմ իմ աշխատանքի բերումով, չգիտեմ, ինչ բերումներով, չգիտեմ, որ ես չեմ կարող չեթամ, միգուցե, դες կարող է տենց օրենքներ լինի, ես չգիտեմ, տարբեր երկրներում տարբեր բաներ է։ Բայց էլի ես պիտի չմոռանամ ես ինչի եմ կանչված։ Ինչ գործ ունեմ այնտեղ անելու։ Ես ինչ գործ ունեմ այնտեղ անելու։ Բայց եթե դա զուտ քաղաքացիական պարտն է, զուտ քաղաքացիական, չգիտեմ, ինչերն է, ասենք այս երկրներում, ասենք հաճախ կա բան այդ կազմակերպությունները, հա, բանվորական, հասարակարգի կազմ, ասենց ասեմ, մեր պրոֆսայոզներ կոչվածները, շատ հաճախ կազմակերպում են գործադուլներ։ Հավատացյալ հարցնում, ես պետք է մասնակցեմ գործադուլին, թե չէ։ Էլի գալիս ենք, եթե դա օգնում է, օրինակ եղել է դեպքեր, որ դա ամեն դեպքում կարևոր է եկեղեցու առօրյայի հետ կապված բան է, ես որպես հովիվ մասնակցել եմ։ Բայց ըտրամեջ հարատևել, տրամեջ լինել միշտ, ինձի շեղում է դա, դա ինձի որևէ լավ տեղ չի տանի։ Օրինակ ասեմ, կան հովիվներ, մենք պետք է միշտ դուրս գանք, պայքարենք միասեռականության դեմ, ցույցերին եւ այլն եւ այլն։ Իսեր Աստծո, մեկը գտնում է տենց արեք։ Բայց վաղ թե ուշ դա բերելու է վատ տեղ։ Դա չի մեր կանչը։ Մեր կանչը այդ ցույցերին մասնակցելը չի։ Մեկն ասում է, չէ, ես գտնում եմ, որ մեր կանչը դրա մեջ է։ Եղե դրա մեջ։ Վաղ թե ուշ հասկանալու ես, որ դա չէր մեր կանչը։ Այսինքն բողոքը չի կարա բերի ինչ որ մի դու չես կարա քո բողոքով վերացնես որոշակի բաներ երկրի մեջ։ Պետք է հասկանանք, որ սա պետություն է, սա օրինակ Բելգիան թագավորություն է, որտեղ որ մենք ապրում ենք։ Այստեղ ունի իր առանձնահատկություններն ունի։ Ուրիշ բան ասենք, մեր պարագան մի քիչ ուրիշ է։ Մենք բելգիացի չենք, իհարկե պասպորտով բելգիացի ենք մենք, բայց մենք բելգիացի չենք, մենք հայ ենք։ Մեր քաղաքացիությունը բելգիացի ենք, մենք հավատացյալ ենք, բայց մենք հայ ենք, դες լրիվ սուպ է դառնում։ Բայց դա է, իրական է դա։ Շատ հայեր ուրիշ երկրներում ուշքի միտքը Հայաստանն է։ Այնձևի սուպ է դառնում, որ նույնիսկ Աստվածաշնչում որոշ գրված բաներ չի համապատասխանում։ Մենք պետք է ճիշտ հասկանանք մեր կանչվածությունը, մենք ով ենք Քրիստոսում, ինչին պետք է մասնակցենք, ինչի համար պետք է մասնակցենք, ասենք լրիվ հարցեր են։ Ու իհարկե հիշենք նաև այսօր ավելացնենք նաև որ Պողոս առաքյալը երբ որ խոսում էր իր հայրենակիցների մասին, նույնիսկ ասում ես կուզենայի կտրված լինեի Քրիստոսում, որ գոնե նրանք փրկված լինեին կամ հասկանային կամ իմանային։ Հիմքը փրկությունն է։ Այսինքն թեկուզ եւ նա ցանկանում էր օգնել, բայց ուներ մի հատ հիմք, որը որ նպատակ, որ այդ մարդկանց հավիտենության մասին էր խոսում։ Ինչպես պահպանել հավասարակշռությունը որպես երկրի պատասխանատու քաղաքացու, բայց առանց քաղաքական կրքերով տարվելու, ընկնելու մանավանդ էսի առաջագալի, երբ որ երկրում լինում են մեծ փոփոխություններ, ասենք, ընտրություններ, դա լինի նախագահի ընտրություն կամ պարլամենտի բոլորը կողքերը խոսում են, բոլորը ինչ որ կարծիքներ են ասում, կոչեր են անում, այ մարդը ոնց համ պատասխանատու քաղաքացի որպես ուզենա օգտակար լինի իր պետությանը, այս հարցում իհարկե, համ էլ մնա Քրիստոսի մեջ որպես ճիշտ արժեքավոր քրիստոնյա։ Իրոք էլի գալիս ենք նույն տեղը, ոնց որ ինչ տեսանկյունից ենք մենք նայում, որտեղից ենք մենք նայում։ Ու ով է նայողը, ով է հավասարակշռողը, ոնց ենք մենք հավասարակշռում դա։ Դժվար հարցեր է, իրոք իմ համար դա պարզ է, քո համար կարող է պարզ լինի, այն մյուսի համար պարզ լինի, բայց մենք կարող ենք տարբեր բաներ անենք։ Սենց ընդհանուր որ նայում եմ,
տարբեր երկրներում տարբեր մոտեցումներ կա, տարբեր քրիստոնյաների մեջ լրիվ տարբեր դիրքորոշում, նույնիսկ վարդապետությունն է տարբեր։ Նույնիսկ վարդապետական հարցերում մենք տարբեր։ Իհարկե սա լավ չի, մանա ինչը վերաբերում է քաղաքականությանը, ընտրություններին եւ տարբեր դիրքորոշումներ կա այստեղ։ Բայց ամեն դեպքում պետք է փորձենք ինչքան մեզ բացված է, ինչ լույս որ մենք տեսել ենք, այդ լույսի, ասենք մեջ մենք պետք է հասկանանք ոնց ենք դա անում։ Օրինակ, եթե մենք մանրանանք, օրինակ Բելգիայում մի կես տարի միջև առաջ միշտ եղել է պարտադիր ընտրություններին մասնակցելը։ Այս մի կես տարի առաջ որոշում ընդունեցին, որ պարտադիր չի ու բոլորս ուրախացանք։ Ու մենք ամենայն դեպս ուրախացանք, որ էլ չենք մասնակցի։ Սա համ լավ կոմունի, համ վատ կոմունի։ Մենք էլի գոնե ընտրությունների միջոցով մի որոշակի կարծիք էինք ասում, եթե մենք չմասնակցեցինք, այդ ուրիշները կարան իրանց ձայներով որոշակի բաներ անեն, որ էլի մեզ է վերաբերում։ Մենք այս հասարակության մեջ ենք ապրում, օրենքներ եւ այլն։ Բայց այս ամեն ինչը մանավանդ Բելգիայի նման երկրում, եթե դրա համար եմ ասում, ասենց ընդհանուր պատասխան տալը մի քիչ դժվար է։ Ամեն երկիր ունի իր առանձնահատկությունները։ Բելգիայի նման երկրում, ինչքան ես եմ հասկանում, արդեն 28 տարի է ես տեղը, ընտրությունով չի որոշվում ով է իշխելու ստեղ կամ ով է կառավարելու, ընտրությունով չի, որովհետև օրինակ եմ ասում, միջև այս վերջերս մեր վարչապետը, ստեղ է վարչապետական համակարգը չէ, պրեմիեր մինիստրն է, մեկ էլ կա թագավոր, մոնարխիա է, ինքը հավաքել էր 10% ձայն, բայց ինքը վարչապետ է, այսինքն ինչի մասն է խոսքը, այսինքն դու կարաս այդ շատ ակտիվ պայքարես, հաղթես, բայց պրեմիեր մինիստրը վարչապետը այն մարդն է, որ 10% հավաքել, այտենց սիստեմ է այստեղ, հասկանում ես, որ ես ոնց պատկերացնում եմ, եթե ստեի մասին է խոսքը, կա մի X քանակի պոլիտիկայի մարդիկ, քաղաքականության մարդիկ, թագավորը այդ մարդկանց, մեկի անունը սոցիալիստ է, մեկի անունը դեմոկրատ է, մեկի անունը ես իմ ինչա նացիոնալիստ է, այդ մարդկանց մեջ ինքը ոնց որ կարտերը վերցնի խառնի, էլ թազաբաժանում է, էլի նույն կարտերն է։ Նույն մարդիկ վերցնում են նույն կարտերը։ Նույն կարտերը։ Այսինքն կարտերը չի փոխվում, կարտերը, ասենք դամա, վալետ, ես կարտից շատ հեռու մարդ եմ, ուղղակի պատկերավոր ասեմ, որ հասկանալի լինի։ Նույն դեմքերն են, փոխվում է, բայց իրականում բան չի փոխվում։ Համի դրա համար եմ ասում, արժի մենք մեր ծառայությունը վատնենք, ծառայության հաշվին է տանք, մասնակցենք, չգիտեմ ինչ, բայց նույն բաներն անելու էլի։ Չգիտեմ, դա ամեն մեկը հետևություն անի, բայց ստեղ մի հատ բան եմ ուզում ասեմ, բայց եկեղեցում կլինեն մարդիկ, որ կանչված են մտնեն քաղաքականության մեջ։ Ես այդ հարցը ուզում եի տայի։ Հա, իհարկե։ Քրիստոնյան գործ ունի քաղաքականության մեջ, թե չէ։ Եթե կանչ ունի, այո, եթե կանչ չունի, լավա հեռու մնա, ուղղակի հեռու։ Ինչքան հեռու այնքան լավ։ Իսկ ասենք վտանգ չկա, որ մտնելով քաղաքականության մեջ քրիստոնյան կորցնի իր դիրքերն ու արժեքները։ Եթե ինքը կանչ չունի այնտեղ անելու, ինքը կորած է արդեն, եթե տես քայլերով գնաց, կորած է ուղղակի։ Եթե կանչ ունի, Տերը իր հետ է։ Այսինքն Մովսեսն ասում է, Տեր, եթե դու իմ հետ չգաս, ես կորած եմ։ Բայց եթե անելիք ունեմ ես ընդեղ, անապատումը լինի, փարավոնի մոտը լինի, որտե ուզում ա լինի։ Եթե Տերը իմ հետ է, Տերը Հովսեփի հետ էր։ Հովսեփը քաղաքական գործիչ էր։ Տերը իր հետ էր։ Այո։ Դրա համար ինքը հաջողվեց։ Արդյունք կա, նպատակ կա, անելիք կա։ Տերը որ մեկին տանում է մի տեղ, անելիք կա։ Վերջի վերջո Հովսեփի անելիքը ընդհանուր առմամբ ո՞րն էր։ Էլի Իսրայել ազգի հետ կապված էր։ Այո։ Անես չէր որ Աստծո նպատակն է։ Այո։ Նույնը Դանիելն է, նույնն մեկն է, նույնն մեկն է եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն նպատակ կա։ Կարանք ասենք որ նույնիսկ եթե
մարդը կարա փնտրի իր մեջ, իրոք Աստված կանչել է թե չէ իրան։ Լավ է դա անի։ Գործին ու իհարկե հասկանա, որ ստեղ ոչ թե հիմքը տվյալ երկրի հանդեպ հայրենասիրության արտահայտությունն է, այլ Աստծո արքայության հաստատումն է եւս այս մակարդակում։ Տեսեք, տպավորություն կա, որ ցանկացած հովիվ պետքա վերջը տեղի, ասենք, իշխանության հետ լավ հարաբերություն ունենա, ժամանակ առ ժամանակ կանչի, իրանց հետ էթա, տա, առնի եւ այլն։ Ես համաձայն չեմ դրա հետ։ Համատարած բոլոր հովիվները դրան կանչված չեն։ Օրինակ կա Բիլի Գրեմի նման մարդ, որ պրեզիդենտները, թագավորները իրան լավ են ճանաչում, ինքը մտնել, ելնել, իրանց հետ հարաբերվել, բայց դա Բիլի Գրեմն էր։ Հիմա ես էդի վերցնեմ, ես ինչ անեմ դրանով։ Այդ ամստը թագավորի մոտ ես ինչ ասեմ։ Այսինքն կա Պողոս Առաքյալի նման մարդ, որ Տերը ասես դու ես քեզ տանելու եմ դրանց մոտ։ Թագավորների բայց բոլորն էին դրան կանչված, իհարկե ոչ։ Այո։ Այստեղ մենք պետքա չվերցնենք մեկի քարոզը, մեկի կյանքը ու սարքենք ընդհանուր։ Շատ հաճախ է ձևը արվում։ Վերցվում է մեկի կյանքը ու բոլորը ուզում են նմանենք այդ մեկին։ Դա մենք կանչված չենք դրան։ Կա առանձնատուկ մարդ, առանձնատուկ կանչ։ Հովիվ դա չի նշանակում, որ բոլորն էլ աշխարհահռչակ ավետարանող են, գնալ գալ ամեն մեկը իր գործ ունի անելու։ Ու շատ կարևոր է, որ մենք չմտնենք մի տեղ, որտեղ որ ոչ նվեր ունենք, ոչ կանչ ունենք, ոչ անելիք ունենք։ Այո։ Ամեն մեկը իր գործին պետք է։ Հովիվ Արթուր, քանի որ խոսացինք կառավարության մասին, կուզենայի հիշենք, որ առաջին Տիմոթեոս 2 գլխի առաջին 2 տողերում գրված է, որպեսզի մենք աղոթենք իշխանությունների համար։ Հիմա ի՞նչն է գործնականորեն նշանակում դա այսօր։ Մենք պիտի աղոթենք թագավորի համար, եթե Բելգիայում ենք, պիտի աղոթենք այն երկրների կառավարությունների համար, որտեղից եկել ենք, թե բոլոր Եվրոպ կամ ոնց պետք է այսօր քրիստոնյա վերաբերել։ Պողոս Առաքյալը ասում է, աղոթեք թագավորի համար, մեր պարագայում էդի բռնում է։ Մենք հենց թագավոր ունենք, որտեղ մենք ճիշտ մեր մոտ ճիշտ է։ Այո։ Օրինակ չի ասում աղոթեք վարչապետների համար։ Իհարկե, ես մի քիչ ճանակում եմ ասում։ Մենք պետք է հասկանանք էլի, ինչի համար պետք է աղոթենք։ Ինչի համար է այդպես պատվեր տալի Պողոս Առաքյալը։ Բայց բացատրություն կա, չէ՞։ Աղոթեք ինչի համար, որպիսի խաղաղությունով մենք մեր գործին լինենք։ Հա։ Մենք դի չթողենք մեր գործը անցնենք քաղաքականություն ու սկսենք իրանց համար աղոթել, որ իրանց հետ մեր լրիվ շեղվեցինք։ Այդ չէր նպատակը։ Նպատակը որպեսզի եկեղեցին խաղաղ իր գործով զբաղվի։ Եթե եկեղեցում, եթե կներեք պետության մեջ հեղափոխական բաներ է, խառնված է, խառը ճանապարհներն է փակ, էս դա եկեղեցու վրա ազդելու է, չէ։ Այո, այո։ Ասում աղոթեք, որ այդպես բաների մեջ չմտնեք։ Այսինքն մեր աղոթելու նպատակը այն չի, որ մենք դառնանք այս թագավորի աջակիցը կամ չգիտեմ մարդը։ Մենք թագավորի մարդ չենք։ Կամ հոգևոր հովանավորողը։ Հա, մենք եթե մեկը կանչված է դրա համար, դա ուրիշ, դա ես բան չասեցի։ Բայց եթե մենք բոլորս մեր Տեր Հիսուս Քրիստոս թագավորի աջակիցը պետք է լինենք, իր գործով պետք է զբաղվենք։ Հիմա եթե Աստված ինձ հրահանգի մի որոշակի գործեր անեմ կամ զգամ Սուրբ Հոգուց որ պետք է անեմ, ես պետք է անեմ դա։ Բայց դա չի նշանակում մեր եկեղեցու բոլորը պետք է անեն դա։ Սա տարբեր բաներ են։ Ուղղակի մենք պետք է տարանջատենք որոշակի ծառայություններ, որոշակի գործեր, որոշակի ծառայություններից։ Այ խոսեցինք, որ դժվար իրավիճակներ, հա, լինում են ու Օրինակ պատերազմական իրավիճակ է։ Դա եկեղեցուն որևէ ձև լավ է, օգուտ է։ Իհարկե։ Իհարկե ոչ։ Համի Ուկրաինայում այսօր հələ պատերազմ է, ու ոչ միայն Ուկրաինայում, էլի երկրներ կան։ Դա ինչ է, ինչի է բերում։ Դա աղետի է բերում եկեղեցու հետ կապված։ Որովհետև եկեղեցին հելլա եկեղեցու դեմ, այն մի հարավանությունը նրա դեմ, հովիվները զբաղված են
զենք վերցնել գնալ կռվել, քանց թե իրանք իրենց գործն ունեն անելու, այսինքն լրիվ խառնվել է իրար։ Մի 44 օրյա ժամանակ Հայաստանում էլ չխառնվեց իրար լրիվ։ Այո։ Մեկ էլ տեն մենք հողներ, որ լրիվ ուրիշ կոչեր են անում, որը որ մեր նոր գտականում որևէ տենց կոչ չկա։ Այսինքն էլ չեմ ասում մարգարություններ, էլ չեմ ասում ինչ-որ բաներ, մարդը իր մտքի ուզածը ուզում է սարքի մարգարություն։ Այստեղ է խնդրեմը, բայց հետո դու պետք է պատասխան տաս, չէ՞։ Բայց ով պատասխան տվեց։ 5 տականում սուտ մարգարեին քարգոցում էին մեռնում էր։ Արդեն վախ կար, որ հաջորդ անգամ մեկը չեր անի դա։ Սորով ինչ ուզում ասում այդ ասում հա դե։ Ոնց ուզում ես Մարսի։ Այսօրվա տարածելու հնարավորություններն էլ շատ է։ Իհարկե։ Բայց ում պատասխանատվության ենթարկեցին։ Ով պատասխանատվության ենթարկի։ Եկեք նշենք, որ հայրենասիրությունը կամ այս հարթակը այնքան զգացմունքային բան է բոլոր մարդկանց կողմից, որ շատ է շահագործվում մարդկանց հավաքելու, իրանցով անելու, ճանաչում ձեռք բերելու կամ այս շատ է օգտագործվում, այսինքն մարդիկ պիտի աչալուրջ լինեն, որ չընկնեն այդ թակարդներ, որտեղ ոչ բոլորն են բարի կամքից ու բարի նպատակներով ինչ որ մի բան մանավանդ ինտերնետով։ Մի քանի բառեր ես կարամ նշեմ, մի քանի բառեր, որովհետեւ մարդիկ քրիստոնյաները շատ զգուշ են։ Օրինակ, հաղթանակ։ Մենք կանչված ենք հաղթելու։ Այդ Տերը կտա մեզ հաղթանակ։ Սա ինչ է նշանակում։ Սա որևէ կապ չունի պետություն, եթե պատերազմի մեջ է, որ Տերը այդ հաղթանակը այդ նկատի ուներ։ Հաղթանակ, պատերազմ պիտի կռվենք։ Այսինքն բառեր, որը որ ռազմական բառեր է, այդ օրինակ նոր գտականում, вообще Աստվածաշնչում մանավանդ նոր գտականում կա շատ իրավաբանական բառեր։ Բայց դա չի նշանակում մենք լրիվս իրավաբաններ ենք։ Կա էկոնոմիկայի հետ կապված բառեր, տնտեսական, կառավարման բառեր, կա պատերազմական բառեր։ Բայց պետք է մենք հասկանանք կոնտեքստը ու ինչի համար է դա գրված։ Այսինքն եթե մենք չտարանջատենք, մենք լրիվ սխալ տեղ ենք գնում։ Օրինակ պատերազմի ժամանակ թե Ուկրաինայի, թե ասենք Հայաստանի, թե ուրիշ պետությունների մարդիկ այդ տեղերը կարդալով ոգևորվում են ու մտածում են սա վերաբերվում մեր պետության։ Ըստ պետությանը չի վերաբերվում։ Այստեղ է որ սխալ ծուռ մեկնաբանությունները սկսվեց։ Հետո պատերազմող երկրների այս մի մաս, այս մի կողմը մարդիկ նույն Աստվածաշնչից վերցնում են, ասում են Տեր էս ամես կտա հաղթանակ, այն մի կողմը վերցնում են, ով է հաղթում։ Հո Քրիստոսը բաժանված չի։ Հով Արթուր, արդյոք քրիստոնյան պետք է իր հույսը դնի կառավարության, կուսակցությունների կամ առաջնորդների վրա, թե միմիայն Աստծո վրա։ Դե ինձ թվում է մենք այդ պատասխանը գիտենք միմիայն Աստծո վրա, որովհետև ցանկացած ուրիշ հույս դա բերում է կռապաշտության անեծքի կարաբերի։ Օրինակ Մարգարեի մոտ ասում է 5 տակամ ինչ են կարդում, անիծյալ այն մարդը, եթե հույսը դնում է իր վրա, ցանկացած բանի վրա եթե հույսը դրեց, հա, իհարկե ոչ, Աստծո վրա հույսը պետք է դնենք։ Ու գործենք, ոչ թե հույսը դնենք ու թամբալ։ Այ գործնական օրինակ ոնց է երևում, որ մարդը իր հույսը չի դրել կառավարության, պետության, քրիստոնյայի մասն է խոսքը, էլի, այլ իրոք Աստծո վրա է իր հույսը դրել։ Ի նկատի ունեմ այդ ծանր ժամանակներում։ Թեթև ժամանակներում հեշտ է։ Արի հիշենք, երբ որ մենք թուղթ չունեինք Բելգիայում։ Ուղղակի mən օրինակ եմ ասում։ Որտեղ մենք կարանք ուրիշ օրինակ ասենք, բայց մենք Բելգիայում ենք ապրում։ Հիշենք, երբ դե, չգիտեմ, մեր հերոստատիտողները, որ Բելգիայից չեն, ինչքանով են հասկանում, ինչ է նշանակում դու որևէ թղթաբանություն, որևէ պասպորտ, որևէ գրանցում չունես, ընդհանրապես դու չկաս։ Դու ոչնչություն ես, որևէ բան չես ներկա, ու չես օգտվում ոչ մի բանից, չես կամ հիվանդանոց, ոչ մի բան։ Որոշ երկրներում չեն պատկերացնում այդ ինչը, բայց մենք խո պատկերացում ունենք։ Ու մեր նման երկրներում ապրող փախստականները հասկանում են դա ինչ է։ Նույնիսկ Ռուսաստանում հայերը չեն հասկանա դա ինչ է, որովհետև վերջը հայկական պասպորտը այնտեղ ուժ ունի։ Մենք չենք պատկերացնում հայկական պասպորտը ստեղ ինչ որ ոչ մի բան է, ուղղակի թուղթ։ Հիմա մենք երբ որ թուղթ չունեինք,
մեկ էլ լսում ենք, ասում են մի հատ ինչ-որ advocat կամ մի հատ իրավաբան կա, որ այդ հարցերը լուծում։ Մարդիկ հույսները կապում են դրա հետ ու էլի հուսախաբ են լինում։ Բայց մենք քրիստոնյաներս ո՞նց պետք է անենք։ Հույսը Աստծո վրա ենք դնում, բայց եթե պրոցեդուրա կա անելու, դիմելու ու պետքա դա անենք։ Մենք չենք կարող ասենք Աստծո վրա ենք հույսներս դրել, ոչ մի բան չենք անում, երկնքից այդ թղթաբանական հարցերը վերջը տես։ Իհարկե ոչ։ Կան process-ներ երկրում, ցանկացած պետությունում, թագավորությունում կան process-ներ։ Օրինակ եղել է, ես հավատացյալ հարցում եմ ո՞նց է թղթերը ինչ փառք Աստծո մեր եկեղեցում չկա տենց հարցեր, բայց ժամանակին կար հարցնում էի, ասում էի ո՞նց է հույսս Աստծո վրա եմ դրել։ Հա, փառք Աստծո, լավ է։ Ինչ process-ների մեջ ես, ոչ մի, ես ոչ մի տեղ չեմ դիմել։ Բա դու ումից ես ակնկալում բան ստանաս։ Այսինքն հույսդ Աստծո վրա ես դնում, նաև որոշակի ըստ օրենքի կա դիմելաձև, դիմել, բայց եթե ոչ մի տեղ չես դիմել, ոչ մի բան չես ստանալու։ Այո։ Եթե մարդը հույսը դրել է Աստծո վրա, որ Աստված է մեզ ապահովողը, կերակրողը, բայց ոչ մի կոնտրակտ, ոչ մի գործ, ոչ մի տեղից Կարանք ասենք Արտուր, որ նույնիսկ այդ ծանր թեկուզ պատերազմական թե ինչ իրավիճակներում էլի այս նույն ձևով աշխատում։ Իհարկե։ Որ կապ չունի կողքերը ինչ է կատարում։ Ամենայն դեպս Տերը կարող է ամեն բանը ու ավել։ Բայց գործնական մենք որոշակի բաներ, եթե կարող ենք պետք է անենք, խոսքը պատերազմի մասին չէր, ասենք ասենք տնտեսական եմ ասում, ասենք թղթաբանական եմ ասում։ Որոշակի տեղեր պետք է դիմես, որպեսզի ինչ որ տեղից է պատասխան սպասես։ Ինչ վերաբերում է պատերազմի, իհարկե մենք ինչով կարանք օգնենք։ Մենք կարանք մարդկանց հույս տանք, մենք կարանք մարդկանց համար աղոթենք, որտեղ այդ ժամանակը որ մարդը հուսախաբ կարա լինի, ինչ վիճակ էր 44-ից հետո Հայաստանում, ինչ վիճակ էր։ Մարդիկ հիասթափված վիճակ։ Մենք ինչով կարանք օգնենք, որ միայն հիմքը միշտ Աստված է։ Այո։ Ու նմանապես ցանկացած ծանր իրավիճակներում մենք անելիք ունենք։ Ես չեմ ընդունում եմ փաստը, որ քրիստոնյան պետք է լրիվ ամեն ինչից ազատ sense անջատված մի հատ կյանքով ապրի։ Ոչ, մենք պետքա, բայց մենք պետք է չմոռանանք մեր անելիքը, մեր կանչվածությունը։ Մենք ինչ մասնագետներ ենք այս հասարակության մեջ։ Մենք ով ենք։ Այո, մխիթարությունը քարոզենք Աստծուց եկող մխիթարությունը։ Այդ եթե մենք չմոռանանք, մենք միշտ անելիք ունենք։ Այո։ Թե հայրենասիրական, թե պետական, թե քաղաքական, թե ասենք ցանկացած տեղ մենք անելիք ունենք, բայց դու չմոռանանք, չհեռանանք Աստծո կանչից։ Այո։ Անունը դնելով հայրենասիրություն։ Քրիստոնյան ինչպես կարող է իր երկրում լինել աջակից, կառուցող, խաղարարար, կարելի է շատ առանց կորցնելու առաջնային ինքնությունը, որպես երկնքի քաղաքացի։ Նոր էդ էի ասում, այսինքն էլի գալիս ենք նույն տեղը։ Քրիստոնյան պետք է իմանա սա ինչով է նաև կարևոր։ Ես դիմանամ, ես ինչով եմ օգտակար։ Իմ գիտելիքներով, իմ կանչվածությունը ինչ օգուտ կարա բերես հասարակության։ Մենք պետք է անալիզ ես անեմ։ Հիմա ես եթե այդամ քաղաքական մեկնաբան, վերլուծաբան, ես ինչ օգուտ պետք է տամ։ Անկապ հենց այնպես բաներ եմ խոսալու, որ որևէ ոչ մի կապ չունի վերլուծաբանի հետ։ Ես մասնագետ չեմ, ես չեմ կարա ճիշտ վերլուծաբան լինեմ։ Բայց ես այն ինչ որ օգուտ կարամ տամ ես հասարակությանը, այդ գծով ես աշխատեմ։ Կարանք ես մի քիչ բարձրացնենք, ենթադրենք շատ պրակտիկ։ Մարդը ինչ որ միտեղ աշխատում է։ Մարդը կարող մտածի, այսպես ես երկնքի քաղաքացի եմ, ինձ չի հետաքրքրում, մեկը այս ամբողջը այրվելու է, չի լինելու, այս գործարանն էլ այրվելու, դե այստեղ ես ինչ անեմ։ Թե մյուս կողմից փորձի ուղղակի օգտակար լինի հենց թեկուզ տեխնիկական հարցերում այդ նույն գործարանի գործարանատիրոջը եւ այլն, որտեղ որ ինքը աշխատում է։ Երևակայից հենց այն ամենամինիմալ այս քայլերից է սկսում։ Գլոբալ սա ճիշտ է։ Վաղ թե ուշ մենք գիտենք, որ երկրի վրա որևէ բան չի մնալու։ Աստված ապագա չունի սա որևէ ձևի։ Ես տուն եմ սարքել, տուն ունեմ սեփական, դա էլ ապագա չունի։ Բայց ինչ եմ սարքել այդ դեպքում։ Որովհետև միջև այդ օրը գա,
բայց այդ օրը կարա վաղը լինի։ Okay, թող լինի։ Ես պիտի ապրեմ, չէ։ Օրինակ, ինչի համար է պետք եկեղեցուն շենք։ Եթե պետք է բոլորը վարվի, որովհետեւ ապագա չունի էդի։ Այո, բայց թող մենք առնենք, մենք սարքենք, թող լավ պայմաններ լինի եկեղեցու համար, ու դա թող լինի Հիսուսի գալուց, օրինակ մեր Տերը գալու է մի ամսից։ Ես էլի կսարքեմ։ Մենք ինչ ենք կորցնում։ Դա ավելի լավ պայմաններ անում, մարդիկ գալիս են ապաշխարում են։ Մեր գործը կերակրելն է, Աստծո ժողովրդին օգուտ տալն է, այսօր անել ինչ որ մենք ունենք մեր ձեռի տակ։ Թե չէ մենք ծուլություն ենք քարոզում։ Հա։ Ծուլ, այսինքն ես մյուս ծայրահեղությունն է, լրիվ տրվել երկրի ու քաղաքականության կառավարության, այս մյուս կողմն անգործությունը, մենք կանչված չենք դրան։ Մենք ես էլ եմ ասում, եթե մենք իմանանք, եթե ես իմանամ, մի ամսից, 3 ամսից մեր Տերը գալիս է, վերջ արդեն։ Էլի եթե այսօր եկեղեցում բան կա շինելու, ես էլի կշինեմ։ Իմ տան մեջ, եթե ծորակը չի աշխատում, էլի պիտի ես վերանորոգեմ։ Այո։ Եվ այդ չի նշանակում պիտի ասենց դառնանք անտուն, մենք դուրս չգանք ներկայից։ Հա, իհարկե։ Ապրենք, հա։ Այսինքն բաներ կա մենք պիտի անենք, դա մեր տնային աշխատանքն է, մեր անելիքն է, մենք պիտի անենք միշտ։ Այո։ Հո Արթուր, ինչպես բացատրել, որ երկրի անվտանգության համար, ասենց ասեմ, կամ տարբեր, հա, այս երկրային պրոցեսների համար մարդը պատրաստ է զոհաբերությունների, ընդհուպ մինչև իր կյանքը զոհելու, բայց հոգևոր պատերազմի համար այնքան էլ պատրաստ չի։ Ինչից է գալի էսի։ Գիտեք ինչից է գալի, որովհետև երբ որ հիշենք, եկեք հիշենք, երբ որ պատերազմական վիճակ է, բոլոր հեռուստատեսությունը սենց ասում, կանալները սենց են, մարդը սենց շակ հաղվում է, ասես լցվում է հայրենասիրական ինչ-որ բաներով, մտածում է ես էլ մաս կազմեմ, ես էլ ինչ-որ բան անեմ, որովհետև դա բոլորն են ասում։ Դա տեղ ունի, ու ինքը երբ որ անում է իրան զգում է հերոս։ Բայց այն ինչ-որ դու ասեցիր, այն երկրորդ մասը։ Հոգևոր պատերազմ։ Ո՞վ է դրա մասին խոսում։ Բացի եկեղեցիներից։ Այո։ Կամ ով է դա ծափահարելու, եթե դու արեցիր, ոչ մեկ։ Դրա համար այդ ինչքանով է կարևոր։ Սա հավատքի հարց է։ Երբ որ Աբրահամը թողեց իր ընտանիքին, իր հարազատներին, բարեկամներին, իր հայրենական այդ պապական տունը, տեղը ու հելավ գնաց բան, Քանանի երկիր, ով ծափահարեց, ով ինչ-որ բան ասեց, ոչ մեկ։ Բայց երկինքը ուրախանում էր։ Սրանք հավատքի գործեր են, սրանք լրիվ ուրիշ մակարդակ է բերում։ Ես կարա մի բան անեմ, հասարակությունը ինձի գովի, ես լավ զգամ ինձի դրանով, բայց ինչքան է երկինքն ուրախանում դրանով։ Այո։ Ստեղ կա հավատքի գործեր, կա գործեր, որ մարդիկ ծափ են տալիս։ Նույնը բարեգործությունն է, մարդը կարա բարեգործական քայլ անի, բոլորը ասեն, օ, էս ինչ։ Բայց մարդը կարա այդ նույն բարեգործությունն է ցանի։ Ոչ մեկ չի իմանում, բայց երկինքն է ուրախանում։ Եթե ես մեկին կարացի վկայեմ, ավետարանեմ, մեկը ապաշխարեց, մենք հասկանում ենք հավատքով, մենք կարդացել ենք, ամբողջ երկինքը ուրախանում է։ Այո։ Բայց այդ օրը նորություններով ով ասելու դրա մասին։ Ոչ մեկ։ Իհարկե։ Ով Արթուրին վերջին հարցը հետևյալն է. երկրային հայրենիքը, քաղաքացիությունը եւ այլ տեսանելի շոշափելի են եւ ներկա ժամանակում են։ Իսկ երկրային քաղաքացիությունը դա ապագայի հարց է, թե ներկայումս եւս գոյություն ունի այդ քաղաքացիությունը քրիստոնյայի կյանքում։ Իհարկե ներկա հետ կապ ունի, հաստատ։ Էլի գալիս ենք այդ հավատքի հետ, այդ նյուվոն, այդ պլատֆորմա, այդտեղ ենք մենք գալիս։ Այն ինչ որ ես անկեղծ հավատում եմ, հավատքով ընդունել եմ։ Դա իմ համար ավելի ներկայա, քան ներկա բաները։ Եթե հավատքը մի կողմ դնենք մենք, շատ բաներ իմաստազրկվում է։ Օրինակ ես ինչի հետ եմ եկեղեցի, ես ինչի աղոթեմ, որևէ արդյունք չկա, դրա որևէ, բայց հավատքով արած քայլերը, այն չերևացող բաները սարքում են երևացող։ Այո։
մենք հավատում ենք, որ սկզբից հոգևոր դաշտում մի բան կատարվում, հետո նոր գալիս է ֆիզիկական դաշտ։ Սա մեր հավատքն է։ Համար մենք ունենք հավատքի կյանք, մենք ունենք ապաշխարության կյանք, մենք օրինակ չենք ապաշխարում, որովհետև հավատում ենք, որ եթե ես ապաշխարեցի, մի որոշակի process կանգ առնում, սկսում է նոր լավ process իմ կյանքում։ Ու դա ֆիզիկական մեր կյանքում տեսանելի է դառնում։ Բայց այդ պահին, երբ որ ես ապաշխարում եմ, դա տեսանելի չի, գովելի չի։ Դրա համար հավատացյալ մարդը, որովհետև հավատում է Աստծո ներգործության, Աստծո գործին, ընդհանրապես այդ Աստծո մոտ համակարգը ոնց է, դրա համար նա հավատքով քայլ է անում, չերևացող բանը բերում այրևացող դաշտ։ Այո։ Այդ է տարբերությունը։ Ոստեղ արդեն վերանում է այն միտքը, որ դե հիմա ենք ապրում, այսօր ենք ապրում, օգտվենք այն ինչ անում ենք էսիկ ամենի, իհարկե կարող հավատացյալը պետք է երևի ապրի արդեն հիմա այսօր այդ քաղաքացիության երկնային քաղաքացիության պայմաններում զգալով իրան արդեն ամբողջությամբ հավատքի գործերը, հավատքի չերևացող բաները, հավատքը ի՞նչ է։ Չերևացող բաներն է, բայց ապագայի հետ կապված։ Այո։ Ես հավատքով ապագայի բաները բերում եմ ներկա։ Այո։ Շնորհակալ ենք այսօրվա հաղորդման համար, սիրելի հեռուստադիտողներ։ Որոշ երկրներ մեզ տալիս են արտոնություններ, հնարավորություններ, որոշ երկրների քաղաքացիներ հպարտանում են, որ այդ երկրի քաղաքացիներն, քանզի որ այդ երկրները տալիս են նմանատիպ արտոնություններ ու հնարավորություններ, մենք այսօր ուրախ ենք, որ երկնքի թագավորության, արքայության քաղաքացիներ ենք։ Այո, որը տալիս է մեզ շատ ավելի շատ արտոնություններ, քան այս երկրի վրա, այս երկրագնդի վրա որևէ ինչ-որ մի պետություն։ Այսինքն եկեք ամուր կարճենք մեր երկնային քաղաքացիությանը ու իհարկե օգտակար լինենք այս երկրի վրա, այն երկրներում, որտեղ որ մենք ապրում ենք։ Այո։ Եղեք օրհնված, կհանդիպենք հաջորդ անգամ։